Բարի լույս եմ մաղթում բոլորիդ, բարի լույս հարգելիներս, ես ինչպես նկատում եք, այս շաբաթ չեմ խոսում առհասարակ ուտեստներից, չեմ խոսում դիետաներից, որի համար շատ շատերը ինձ մեկնաբանություններ էիք գրում եւ ասում եք դիետան սխալ է կամ ճիշտ է, ես այս շաբաթը նվիրել եմ հոգեվոր առողջությանը, ես այս շաբաթը նվիրել եմ գեղեցիկ առողջանալուն եւ այն տրամադրությանը, որը պետք է փոխանցվի ձեզ եւ դուք սկսեք առողջ ապրել եւ ընկալել այդ առողջությունը այլ կերպ։ Ուզում եմ ոգեվորությունս չթաքցնելու համար ասել, որ ես 3 երեկոյան եւս առողջանում եի ստանում, լինելով համազգային թատրոնում, դիտելով ժամանակ ներկայացումը ռեժիսորն է Գալուստը, իմ շատ սիրելի ընկեր, հրաշալի մի ներկայացում, հրաշալի մի առողջ վիճակ ստացա, առողջ էներգետիկ դաշտ ստացա մեկ ժամ ու կես, բայց դրա մասին չեմ ուզում երկար խոսել, որովհետև այսօր բոլորիս համար շատ կարևոր մի թեմա, շատ կարևոր մի հյուր, շատ պատվելի մի վայրում եմ ես գտնվում եւ շատ հաճելի մի անձնավորության հետ պետք է խոսեմ եւ իր խորհուրդները անցնեմ եւ նույնը փոխանցի ձեզ։ Ես այսօր հանդիպելու եմ Արարատյան հայրապետական թեմի նոր Նորքի Սուրբ Սարգիս եկեղեցու խորհրդատար Տեր Կարապետ Քահանակ Կարապետյանի հետ եւ ուզում եմ խոսել, ներկայացնել, օրհնեցեք Տեր հայր, շատ հաճելի է, որ դուք այս ժամին ցանկացած, այսինքն համաձայնություն տվեցիք, որ մենք հանդիպենք։ Ես ուզում եմ, որպեսզի դուք այսօր ինձ եւ շատ շատերին ուղղորդեք, որպեսզի մեզ համար պարզ դառնա, ինչ ասել է առողջ հոգի, ինչ ասել է առաքելական եկեղեցու հետևորդ լինել եւ շատ շատ հարցեր, որոնք ինձ անընդհատ տալիս են այն հետևորդները, ովքեր դիտում են իմ ուղիղ միացումները։ Շատ շնորհակալություն հանդիպման համար, եւ դիտել ենք ձեր հաղորդաշարը եւ այս օնլայն, այսինքն անմիջական այդ շփումները բերում են նրան, որ մարդիկ այսօր մի փոքր, երբ ինչու՞ չէ, մի փոքր չէ, ավելի շատ իրենց առողջության մարմնավոր եւ հոգեվոր առողջության մասին ավելի շատ մտածեն, որովհետեւ մարդը բաղկացած է մարմնից, ֆիզիկական գոյությունից եւ հոգեվոր։ Այսինքն սրանք շահկապված են, սրանք չեն կարող հոգին մարմնից անջատել։ Իսկ երբ որ հոգին մարմնից անջատվում է, մահ լինում, դա աստու կամքով բնականաբար։ Առողջության թեման ուրեմն շատ կարեւոր է հոգեվոր առողջությունը, որովհետեւ այդ բոլոր ֆիզիկական մեր առողջության արմատը ուղղակի թե անուղղակի կապված է հոգեվոր առողջության հետ։ Եթե մարդը հոգով առողջ է, տոկուն է, եթե մարդը ունի հոգեվոր առողջություն, բնականաբար ինքը նաև ֆիզիկական իր առողջությունը տեղին կլինի։ Մենք եթե անդրադառնանք Սուրբ Գրքին, այնտեղ կտեսնենք մեր Տեր Հիսուս Քրիստոս բազում բժշկություններ է գործում։ Շատ կարևոր մի բան, հիվանդը, երբ որ խնդրում է Տերը իրեն բուժելու, հետևյալն է, որ Աստված ասում է, դու հավատում ես, որ ես քեզ կբժշկեմ։ Այսինքն Հիսուս ասում է, դու հավատում ես, որ կբժշկվես։ Այսինքն շատ կարևոր է հավատքի հանգամանքը, շատ կարևոր է։ Միջանկյալ նշեմ, որ հավատքը առ Աստված, առ ապագա, եւ հավատքը ինչու՞ չէ, մեկս մյուսի նկատմամբ շատ կարևոր է, վստահությունը։ Հիմա կրոնական այս առումով ասեմ, որ հավատքը գործի նկատմամբ, հավատքը Աստու նկատմամբ շատ կարևոր է առողջ ապրելակերպի համար, ինչու՞, որովհետև այդ հավատքն է, որ կյանքի բեռը, կյանքի ուրեմն զանազան այդ լեռները, ինչպես Սուրբ Գրքի մեջ է նշվում, եթե ունենաս մանանեխի հատիկի չափ հավատք, անշարժ լեռը կարող ես տեղափոխել եւ վերացնել, այսինքն անշարժ բաները, դրանք հիվանդությունները կարող է լինել, խնդիրները կարող են ծանրաբեռնվածությունները, եւ Տերը ինքը բժշկի։ Ուրեմն երկու կույր էին եւ խնդրեցին, որ Հիսուսը իրենց բժշկի։ Եվ Հիսուսը երբ որ մոտեցավ իրենց, գիտեք ինչ ասեց, հավատում եք, որ ես ձեզ կբժշկեմ։ Այսինքն շատ կարևոր է առողջության համար հավատքը։ Պատկերացրեք, եթե հիվանդները ասեին, որ քույրերը ասեին, որ չենք հավատում եւ Տերը չպիտի բուժեր նրանց, այսինքն հավատքի առկայությունը շատ կարևոր է։ Օրինակ այսօրվա մեր հայրը շատ կարևոր է, այսօրվա մեր հասարակությունը պիտի անդրադառնա նաև Աստծո խոսքին։ Ինչու՞, որովհետև Աստծո խոսքը դա ինֆորմացիա է, դա ներգրավվածություն է։ Եթե մենք ապրենք Աստծո խոսքով, շատ կարևոր է նաև մեր առողջության համար։
Ինչպես խոսքի սկզբում նշեցի, շատ հիվանդություններ պատճառ է հոգևոր վիճակի։ Օրինակ, պարզ մի բան ասեմ, մահացու մեղքեր կան, հպարտություն, նախանձ, որկրամոլություն եւ այլն եւ այլն։ Այս մեղքերից շատ շատերը կարող են նաեւ մեզ բերել հիվանդություն նաեւ ֆիզիկական առումով, ինչու, որովհետեւ այդ հիվանդությունները, ինչպես ասացի, արմատ ունեն։ Տեսեք, եթե մեկը նախանձում է մյուսին, բնականաբար սա իր մեջ կուտակում է մեղք։ Արմատը արդեն եղավ, այդ մեղքի արմատը հետո անդրադառնում է շատ ու շատ հիվանդությունների։ Հետևաբար առողջ ապրելակերպը, հոգևոր առողջությունով է պայմանավորված մեր ֆիզիկական առողջությունը։ Օրինակ, նարեկացու մատյան ողբերգություն, այդ ամբողջ նարեկացու տառապանքը, որ ինչպես ասում եմ, Մասիսարի, եթե նժարը վերցնենք, մի մեղքերը դնենք մի նժարին, Մասիսարը մի նժարին, մի մեղքերը ավելի պիտի ծանրակշիռ լինեն։ Այսինքն, այդ ամբողջ մարդկության տիեզերական մեղքի այդ բանը, որ նաև նպաստում է մեր, չի նպաստում մեր հոգևոր առողջությանը, օրինակ նարեկացին կարող է շատ հրաշք բուժումներ կատարել, եւ լեցուն հավատացյալներ կան, մարդիկ, ովքեր հավատն առ Աստված ունենալով ունեցան առողջություն, զանազան հիվանդություններ, նոր ծմասում հավատքը ինքը բժշկ արավ է, եւ հետեւաբար այստեղ տեսեք մեր Սուրբ Սարգիս եկեղեցին է, եւ ինքը հոգևոր առողջության կենտրոն, որ բոլոր հայ առաքելական եկեղեցիները ուրեմն հոգևոր առողջության գետերը։ Եթե մենք անդառնանք Սուրբ Պատարագին, օրինակ մենք հաճախ խորհուրդ ենք տալիս, որ շատերը այդ 2 ժամը Կիրակի օրը, տեսեք Կիրակի օր 11-ից 1-ը պատարագ է, աղոթքի ժամ, եւ մարդիկ հրաշքներ է կատարում մարդկանց հետ։ Այսինքն, երբ որ արմատախիլ է լինում այդ մեղքի հանգամանքը մարդու հոգուց, սրտից, մտքից, իր ամբողջ էությունից, շատ պիտի նպաստի հոգևոր առողջության։ Շատ շնորհակալ եմ նման ինֆորմացիայի համար, ճիշտ ասած սխալը իմ կողմից եկավ, որովհետև ես ուզում եի ձեզ խնդրել, որ մենք ինչպես սովոր է առաքելական յուրաքանչյուր ընտանիք եւ մարդ սկսեինք տերունական աղոթքից, ես ձեր թույլտվությամբ կարող ենք հիմա շարունակել աղոթքը կարդալ, որից հետո նորից կվերադառնանք։ Դա էլ է առողջություն, դա է մեզ ուշ տալիս, թե սնունդից առաջ, թե ինչ-որ գործ անելուց առաջ պարտադիր է լինում աղոթելը։ Իմ լարվածությունը երևի թե խանգարեց ինձ ձեր օգնությամբ փորձենք աղոթել, որից հետո կշարունակենք, որտեղ շատ հետաքրքրությունից է։ Օրդնյալ Տեր մեր Իսուս Քրիստոս, ամեն։ Այր մեր, որ հերկինս ես, Սուրբ Եղիցի անուն քո, եկեսե արքայություն քո, Եղիցին կամ քո, որպես հերկինս եւ երկրի, սհաց մեր հնապազորդու մեզ այսօր, եւ թող մեզ պարտիս մեր, որպես եւ մեկ թողում մերոց պարտականած, եւ մի տան իրս մեզի փորձություն, այլ փրկիաս մեզի չարե, զիքոյ արքայություն եւ զորություն եւ փառք հավիտյանս հավիտենից, ամեն։ Շնորհակալ եմ շատ եւ շարունակենք, դուք խոսեցիք պատարագից, ես ամեն Կիրակի օր երկու ուղիղ միացում եմ ունենում, պարտադիր նշում եմ, եւ շնորհակալ եմ լինում են մարդկանց, ովքեր այդ ժամանակ չեն հետևում ինձ, այլ եկեղեցում են հետևում։ Ես կուզեի, որպեսզի 2 գործողություններ կամ 3, որոնք շատ շատերի համար այդքան էլ պարզ չեն, որովհետեւ մանկուց մենք չենք սերմանում մեր բալիկներին պատարագի պարտադիր պայմանը, որ պետք է հոգու հանգստության եւ մաքրման համար, այնտեղ թե ինձ համար է պետք այդ բաց թողումը, որ ես ժամանակի ընթացքում, որտեղ ծնվել եմ հոգու ժամանակ աթեիստների ընտանիքի, այդ ժամանակաշրջանը աթեիզմով էր շրջապատված ամբողջ հասարակությունը, այնտեղ ժամերգության ընթացքում վերջի պահին բոլորը ինչ-որ մաղթանքներ են անում, շրջվում են ինչ-որ բան են ասում, դա ինչ է, ինչ խոսք է եւ ինչու՞ է դրա իմաստը, եւ այդ գործողությունը պետք է պարզ լինի բոլորիս համար, որպեսզի մարդը կեսից հանկարծ չթողնի եւ չգնա։ Շատ լավ, շատ լավ հարց տվեցիք։ Պատարագը ինքնին այն գերագույն շատ կարևոր առողջությունը, առողջական վիճակը, որի ժամանակ, եթե 2 բառով ասեմ, Հիսուսի նահատակությունն է տվյալ մարդկանց, նույնիսկ բացականներ, բայց լավ կլին, որ մարդիկ ներկա լինեն, զուգաբերությունն է մեղքերի խավության եւ փողության։ Ինչ է իրենից ներկայացնում մեղքը, մի փոքր անդրադառնանք, Աստված մարդուն ստեղծել է անմահ, Աստված մարդուն ստեղծել է հավիտենականության համար,
Ադամ եւ Եվան իրենք մահճում են, հիվանդությունից ձեռք ազատված են։ Այսինքն առողջ ապրելակերպով է մարդուն ստեղծել, բայց մեղքը, քանի որ մարդուն ունի ազատ կամ ընտրելու եւ չարը եւ բարին, սա է, որ մեղքն է անջրպետ դարձնում մարդ աստված եւ մարդ մարդ հարաբերությունների մեջ, այսինքն խորացման մեջ, որ մենք ասում ենք մեղք, այսինքն մեղքը տարանջատում է, բաժանում է, որպեսզի մեղքից մենք մարդը մեղանչենք, այսինքն մարդը ենթակայ մեղք է, եւ այդ հիվանդությունից մեղանչել նշանակում է մեղք գործել, ոչ թե ապաշխարել, որովհետեւ մենք շատ հաճախ սխալ ենք օգտագործում այդ բառը եւ չենք կարողանում հասկանալ ինչ է։ Հիմա ժամանակի ընթացքում մարդը գործած մեղքերը այդ պատարակի միջոցով ստեղծում է եւ մաքրագործում, այսինքն մարդը երբ որ քրիստոնյա ներկա է պատարակին, ինքը անկեղծ իր աղոթքի շնորհիվ ձերբազատվում է մեղքից, ազատագրվում է մեղքից, մաքրագործում է, որտեղ նորից եմ կրկնում, առողջ հոգևոր ապրելակերպի համար մեղքը տարանջատում է, կտրում է մեզ իրականությունից։ Եվ պատարակի ժամանակ այդ ամբողջ շարականների, գեղեցիկ աղոթքների եւ ամբողջ այդ խորհրդի ժամանակ, երբ որ մարդը գինին եւ հացը որպես հաղորդություն ընդունում է, ինքը դառնում է անմեղ։ Բայց սա չի նշանակում, որ մարդը նորից ենթակա չի մեղքի, ինչպես որ մեր մարմինը մենք մաքրում ենք անընդհատ, լվանում, մաքրում ենք, հոգ ենք տանում մեր մարմնի մասին, սնվում ենք, ուստի առողջ մնանք, այնպես էլ հոգու մասին մտածելով մենք գալիս ենք պատարակի եւ հաղորդակից ենք լինում Տիրոջ աստծո մեծ ջանձին, այսինքն մասնակից ենք լինում, որովհետեւ Աստված ասում է, այսքանով տվեցի քեզ, բայց դու ինչքան ես տալիս ինձ, այսինքն ներկա գտնվում ես պատարակին, թե ոչ։ Եվ նույնիսկ մեր եկեղեցի հայրերը հետաքրքիր բան են ասում, որ ամեն ինչ մասնակցելուց պատարակին, որտեղ մենք բացակային պատարակ, մի մինուս է դրվում երկնքում, հետաքրքիր է սա։ Եվ հոգու եւ մարմնի առողջության համար առաջի գրավականը ըստ ինձ մասնակից լինելն է նախ եւ առաջ պատարակի, եթե մարդը մկրտված է քրիստոնյայով, ունի դրոշքի խորհուրդը, Ներոնը, նա պարտավոր է այս բաները կատարելու, որովհետև ինքնանպատակ չի սա, այսինքն Աստված իր օրենքները տվեց տասնաբանյա պատվիրանները եւ բոլոր այն հրաշք բարոյական, բարոյախրատական, որ ամբողջը զետեղված է նոր պետականում եւ հին պետականում, այսօր փոխանցված է նաեւ եկեղեցում Սուրբ Հոգու ներգրավվածության նպաստելու մեր հոգեւոր առողջությանը։ Եվ այն տեքստերը, որոնք վերջում կարծես, հա, իրար թե ընթացքում դիմելով թեքվում են ժողովուրդը եւ իրար ասում են, այդ տեքստը ինչ են իրար ասում։ Ողջույնի պահն է, Քրիստոս հայտնվեց մեր մեջ եւ մեզ ձեզ մեծ ավետիս, մարդիկ իրար ողջագուրվելով Քրիստոսի սերը, հիշատակը անմահ պահելով ողջագուրվելով իրենց, եւ սա Քրիստոսի հայտնությունն է, որտեղ որ Աստված է, այնտեղ չկա սիրո բացակայություն, այնտեղ չկա, ուրեմն, այն նենգություն, այն նեգատիվ, այն վատը, որտեղ որ Աստված է, որովհետև դրա համար է նայում մեր սիրտը, հոգին, միտքը, որ մենք մաքրում ենք այդ աղոթական վիճակների մեջ, Աստված ինքը գալիս բնակվում այդտեղ։ Եվ եթե Աստված բնակվում է մեր սրտի մեջ, մեր գործերը պիտի մաքուր լինեն, մեր գործերի մեջ շահադիտական բաներ չպիտի լինի, եւ պիտի թագավորի Տիրոջ սերը եւ օրհնությունը։ Շատ կարևոր է, մենք առաջադարձանք նաև նարեկացում, որ ուղղակի բժշկարան է Սուրբ Նարեկացու Մատյանը, եւ շատ մարդիկ, օրինակի համար, կլսեք, որ իրենց բարձիտակ են դնում, ես դի խորհրդան բարձիտակից հանել նարեկը եւ փորձել հաղորդակից լինել, որովհետեւ դա ինֆորմացիա է։ Մեր ամեն մի խոսք, երբ որ դուրս է գալիս մեր շուրթերից, դա ինֆորմացիա է ուղղված մեր դիմացինին եւ առհասարակ դիեզերքին։ Դրա համար որքան որ մենք օրվա ընթացքում, չեմ ասում 24 ժամ, բայց երբեմն մենք թեկուզ մեր բարերով, թեկուզ նարեկացու այդ շնչով, երբ որ մենք աղոթում ենք, ինքներս բարեանում ենք, ինքներս խաղաղում ենք։ Պատկերացրեք մի մարդ, որը խաղաղ հոգի չունի, իր ամբողջ գործունեությունը ինչ որ ցած խառնապտուր մի բան է ստացվում, հետեւաբար հավատքը գալիս է մեզ ասելու, որ մաքրիր, ինչպես Հովհաննես Թումանյանն ասում, չէ, ներսից է մեր փրկությունը, ներսից պիտի լինի մեր փրկությունը, ներսից է փտում մարդը, անհատը, ազգը,
Հետևաբար ներսի մաքրությունն է, որ պիտի բերի արտաքին եւ հարաբերությունների մեջ եւ շփումների մեջ եւ գործունեության մեջ մաքրություն։ Եվ նարեկացու մատյան ողբերգությունը ուրեմն շատ կարեւոր է կյանքի կոչը, որովհետեւ այնտեղ գլուխներ կան, որ կոչվում են բան, այդ գլուխները ամեն մի գլուխ 95 գլուխ է, այնտեղ ամեն մի հատվածը գլուխը մի հիվանդության դեմ է։ Եվ շատ-շատ հավատացյալներ, շատ-շատ քրիստոնյաներ փրկվել են, մաքրվել են այդ աղբերից, որովհետև աղբերն են, որ նպաստում են մեր վատ առողջությանը։ Հետևաբար ոչ որ մենք միշտ սա հետամուտ լինենք, և ինչպես որ սնում ենք մարմինը, որ չմահանա մեր մարմինը, այնպես նաև մտածենք հոգու մասին։ Դժվար է սոված մարդուն այսօր ասո խոսք թելադրել, բացատրել, բայց կարծում եմ, որ հոգին առավել է, քան մարմինը, որովհետև հոգին եթե առողջ է, մարմինը կլինի առողջ։ Շնորհակալ եմ շատ, ես նաև տեղյակ եմ, որ Վաղը Խաչի քարոզ է լինելու, և ինչ ասել է, դա ինչ է, ես ուզում եմ, որպեսզի մարդիկ հասկանան, և ինչ նշանակություն ունի Խաչը, որտեղ ես տեղյակ եմ, որ դիցաբանության մեջ դա ընդամենը ուղղություն է արևել կարևմուտք հյուսիս հարավ, դա դիցաբանության տեսանկյունից, և ես ուզում եմ, որ դուք արդեն Խաչը իմաստ ստացավ, այդ Խաչը իմաստ ստացավ Քրիստոսով, որովհետև Քրիստոս անբաժան է Խաչից, Խաչը անբաժան է Քրիստոսից, եթե մենք նայենք եկեղեցու գլխին, Խաչը, եթե մենք նայենք եկեղեցու պատկերների մեջ, Խաչը, Խաչելության պատկերը մեզ հիշեցնում է Տերը, մեզ հիշեցնում է այն Տերը, որը իր արյունը հեղեց մեր փրկության, մարդկային փրկության, ամբողջ մարդկության փրկության համար։ Հետևաբար Խաչի տոները 4-ն են, և հետևաբար այս Խաչի տոները պանծացնելը, որ արարության հայրապետական թեմը Տեր Պետրոս ավագ քահանա Համալյանի գլխավորությամբ, երիտասարդները այս վերջի 4-5 տարին գեղեցիկ մի ծրագիր են իրականացնել, որ այդ փոքրիկ խաչերը բաժանում են տրանսպորտով երթևեկող վարորդներին, որտեղ այնտեղ մենք կտեսնենք վարորդների մոտ ինչ որ փակցրված է սնահավատ, այդ աչքի ուլում։ Ասեք, խնդրում եմ, այդ մասին ես ուզում եմ, որ հասկանան մարդիկ, որևից է աչքի ուլում, նալ, փուշ, չգիտեմ էլ ինչ, բոլորը աղբեր, դրանք չեն կարող մարդուն ինչ որ մի բանով փրկել, դրանք թալիսմաններ էլ չեն, դրանք անիմաստ բաներ, և որտեղ որ մենք լինում ենք, տեսնում ենք աչքի ուլում և նման բաներ, ձերբ հազատվի դրանից, մեր քարոզը նաև, այս Խաչի քարոզը նաև դրան է միտված, և ուրեմն Խաչը զորություն է ստանում այն ժամանակ, փոքրիկ խաչերը, երբ որ օրտնված են դրանք, այսինքն շնորհաբաշխ է դառնում, սրբագործող է դառնում, երբ որ հոգևորականը դրան ուժ է տալիս, Սուրբ Հոգի զորություն է տալիս, օրտնում է այդ Խաչը, և Խաչով է, որ նաև մեր ժողովուրդը, հայ ժողովուրդը այսօր կա, գոյություն ունի, այսինքն Խաչալի միջոցով է, որ այսօր նաև մենք կանք որպես ազգ, լավ, վատ, և երախտապարտ ենք Տիրոջ Խաչին։ Խաչը երբեք թալիսման չի կարող լինել, որովհետև Խաչը փրկարար է, Խաչը զորություն է, երբ որ մենք տանում ենք ճակատ, գործ, ձախ, աջ, դիառնագրում ենք Տիրոջով, կարծես թե փոքրիկ աղոթք է, տեսանելի աղոթք է, դրա համար մենք միշտ քարոզների մեջ ասում ենք, չամաչեք խաչակնքվելուց, նույնիսկ հասարակության մեջ, նույնիսկ եկեղեցի տեսնելով խաչակնքվել, գալ եկեղեցի, մտնել աղոթքաներ, հա, առաջներում այդ ամոթը կա, բայց կարծում եմ այսօր նամանավանդ երիտասարդ հրաշք սերունդ ունենք, որոնք հետամուտ են և դպրոցներում էլ անցնում են այդ կրոնի ուրեմն եկեղեցու պապության առարկան, և իրենք գիտակցելով, նույնիսկ մի օր եկեղեցում է, և տեսա մի շարք փոքրիկ այս տարիքի երևի 4-5 տարեկան տղա երեխա, շատ լավ հագնված, մտավ, ուղի եկավ Կորանի դիմաց, ձեռնամած, խաչակնքվեց, աղոթեց, և ես ապշած եմ, տարիներ առաջ էր, դա հրաշք էր ինձ համար, կարելի ասել սրսկել մեր նոր սերնդի մեջ, այն ինչ որ սերման էինք այսօր, մեր մատաղ սերնդի մեջ, դա ծլարձակելու իր բարի պտուղը տալու է, հետևաբար նաև մենք մեր փոքրիկներին չպիտի զրկենք դրանից, մեր զավակներին, մեր երեխաների, որովհետև դա դրանից միայն լավը, գեղեցիկը, դրականը պիտի նրանք ունենան իրենց մեջ, և ասեմ, որ առողջ ապրելակերպ թեման նաև պիտի անդրադառնա, որ քրիստոնեությունը զորավոր կրոն է, որովհետև քրիստոնյան ներողամիտ է, որովհետև ներեցեք
Այս դու կարող ենք շարունակել։ Մի երկը։ Չներելը արդեն հիվանդություն է։ Չներելը արդեն հիվանդություն է։ Դու կարող ես ներելով չարտահայտվել դիմացինի, բայց պարտավոր ես քո սրտում դու իրեն ներել, անգամ իրեն չասելով։ Հզորություն կլինի նաև իրեն ասես, որ ես քեզ ներել եմ այսքան այն բանի համար։ Ուստի չներելով, դու քո մեջ չներելու այդ գաղափարը նստելով հիվանդացնում ես նաև քո հոգին։ Խոցելի է դառնում քո ներ աշխարհը։ Եվ դա պետք է արմատախի լինի։ Նայ, օրինակ վախը, չէ՞, ի՞նչ է վախը։ Վախը արտաքինից չի կարող լինել վախ։ Իմ ներքինից է վախը։ Եթե ես ներքուստ վախ չունենամ, արտաքինից ինձ որը տանք վտանգ չի սպառնում։ Հետևաբար սա ևս հավատքի որ ճիշտ դրսևորումն է, երբ որ մարդը ինչ-որ բաներից վախենում է եւ այլն։ Եթե Աստված քո հետ է, ինչի՞ս պիտի ես վախենամ, չէ՞։ Եվ երևի թե արդեն կարելի է վերջին ինչ-որ ցավալի ինձ համար շատ հարց, երբ որ նստած լինում ենք ինչ-որ մի շրջապատում եւ ընդհանրապես բավական է ասել փառք Աստծո կամ Աստծո օգնությամբ, երբ որ Աստծո անունը տալիս ենք, հաջորդ հարցը լինում է՝ աղանդավոր ես։ Խնդրում եմ, որպեսզի Տեր Հայր բացատրեք, թե ինչից է դա գալիս եւ ինչպես մարդկանց բացատրել, որ դու կարող ես ուղղակի լինել հավատացյալ, քո առաքելական եկեղեցու պատկանյալ լինես, լինես քրիստոնյա եւ չլինես այդ թողինձներեն են մարդիկ, ովքեր հաճախում են այլ եկեղեցիներ եւ անունը դնում են քույր կամ հայր կամ եղբայր կամ հորեղբայր եկեղեցիներ։ Թողինձներեն այդ մարդիկ, բայց ինձ համար դա կարծես թե մեր պատմությունը նմանացնում ենք մի բանի, ոնց որ մայրս պահի մեծացնի, հետո ես գնամ ուրիշ մեկի մոտ, ասեմ նա իմ մայրն է։ Ինձ համար այդ ասոցիացիան է։ Ինչպես անել, որ այդ աղանդ բառը նախ վերանա մեզ շուրթերից եւ խոսենք Աստծուց, իմանալով, որ մենք առաքելական եկեղեցու պատկանյալ ենք, մենք մաքուր ենք, մենք քրիստոնյա ենք։ Եվ մեզ մոտ կա Աստված, Հայր Աստված, որդի Աստված եւ Հոգի Աստված, ոչ թե ասենք միայն զգում եմ Քրիստոս, Հիսուս, Քրիստոս, Հիսուս, այսինքն այդ գաղափարները ինչպես կարելի է փոխել, վերացնել մարդկանց մոտից, որ դու շատ հանգիստ կարող ես խաչակնքվել, որ դու շատ հանգիստ կարող ես քեզ թույլ տալ խոսել Աստծուց, եթե քեզ համարում ես մաքուր Աստծո որդի։ Նախ հավատացյալ բառը ասոցացվում է համամիտեն աղանդավորության հետ։ Ես չեմ ուզում խոսեմ աղանդավորության մասին, պարզապես այ եկեղեցու բոլոր քրիստոնյա հետևորդները, անդամները, իրենք կարող են կոչվել հավատացյալ։ Դա նորմալ է, հավատք ունենալ առ Աստված։ Պատկերացրեք մի մարդ, որ հավատք չունի, այդ մարդը չես կարող, չգիտեմ, շատ բաներ իր հետ կիսվել, վստահել եւ այլն։ Խոսքը գնում է անկեղծ հավատացյալի մասին, եթե մարդը իրոք պահում է Աստծո խոսքը, Աստծո պատվիրանները։ Հետևաբար ասոցացվում ասա, եթե ասում են հավատացյալ, ինչ-որ գնում է կրոնական այլողություններ։ Ես կարծում եմ, որ պետք է մենք միասին լինենք, համախմբված մեր մայր եկեղեցու շուրջ։ Ինչու՞, որովհետև սա մեծ ուժ է, միասնական առումով, գոնե հոգևոր առումով։ Մենք պետք է համախմբված լինենք մի գաղափարի հոգևոր մեր եկեղեցու, լինենք իր կողքին, այսինքն այս միասնությունը ուժ է։ Ինչպես ժամանակին մեծերից մեկը ասաց, որ թույլերի միավորմամբ ուժ է դառնում, բայց երբ որ ուժեղներն են տրողվում, բաժանվում, թուլանում են։ Այսինքն մենք քիչ լինելով մենք կարող ենք շատ մեծ ուժ ունենալ մեր հենց հավատքի համախմբվածության առումով։ Նաև կոչս, որ մեր դիտողները անադառնան սրան, որ միավորեն հայ առաքելական եկեղեցու եւ ուրեմն բան չանեն, վատ բան չմտածել, հավատացյալ բառը ինքը վատ բան է։ Հավատացյալը ասում հավատող, ասում ընդունող, քրիստոնյա, եթե մկրտվածն է, այնպես որ խնդիր չկա այս առումով։ Եվ Տեր Հայր, ես տեղյակ եմ, որ հիմա արդեն ավելի շատ խոսում ենք արևելը հայերեն եկեղեցում, էլ գրաբարը ավելի քչացրել ենք, որպեսզի մարդկանց հասանելի լինի։ Շատ իհարկե ցավալի փաստ եմ արձանագրում, որ տեղյակ եմ, մարդիկ կան, ովքեր ասում են, չեմ ուզում մտնել եկեղեցի առաքելական, որովհետև լեզուն չեմ հասկանում, ինձ ավելի հեշտ է գնալ այնտեղ, չգիտեմ, իոնիկայով նկարեն, նվագեն, երգեն, հույ հայ հարայ, թող ինձներ են իհարկե այդ մարդիկ։
Եվ ես կարծես թե իրականում արդեն բազում անգամներ տարբեր տեսակատարություններին լինելով առաքելական եկեղեցում կլինի հարսանիք, կլինի կրունկ, կլինի պատարակ, հիմնական, հա, ինչքան գիտեմ, հիմնական աղոթքները եւ երկերն են, շարականներն են, որոնք գրափար եւ արևմտահայերեն են։ Մնացածը բացատրվում է արդեն արևելահայերեն մեր լեզվով, որպեսզի մեզ հասանելի լինի։ Ես շատ լավ կարևոր հարց եք տալիս այն առումով, որ գրափարը աղոթական լեզու պիտի մնա, սա մեր հարստությունը, նույն սա մեր պապերի, նախնիների լեզուն է եւ սա պիտի մնա աղոթական վիճակում։ Եթե ինչ-որ անհասկանալի բարև կան, բա մենք ինչի համար ենք բացատրում ենք մարդկանց հասու դարձնելու այս կամ այն շարական աղոթքը իրենից ինչ է ներկայացնում։ Այսինքն արևելա հայերենի լեզվամտածողության մեջ շատ օտարամուտ հայոյախառն բառեր շատ ներմուծվեցին, որը մի փոքր մեր արմատներից կտրեց։ Գրափարը, օրինակ, չունի այսօրվա լեզվամտածողության այսօրվա այդ վատ երևույթները եւ աղոթական լեզու եւ ուժականությունը, այսինքն բժշկություն եւ նպատակին հասնելու համար աղոթքը ավելի լսելի կարծում եմ գրափարն է։ Վստահ եմ սրանում եւ վստահ հարստությունը մենք պիտի պահենք։ Եթե անհասկացություններ կան, ինչ-որ մի բան անհասկանալի, բնականաբար մենք պիտի բացատրենք, բացատրում ենք եւ հասու դառնա։ Հայերեն բառեր են, գրաթալ ընդամենը հին հայերենն է եւ եթե մարդը նույնիսկ ուզենա սա հետամուտ լինել, հասկանալ, ըմբռնել, օրենքներ որոշ կա, դասագրքերը շատ կան եւ հասկանալի է դառնում մեր հանրության համար, գրաթալ հարստությունը պիտի պահենք։ Եվ վերջում ուզում եմ, որ հասարակությունն էլ այն մարդիկ, ովքեր տեղյակ չեն, ինչպես ենք դիմում հոգևորականին ողջույնի եւ ցտեսությունի ժամանակ, սրբազանիներին ինչպես ենք դիմում եւ իհարկե արդեն կաթողիկոսին։ Դա կարեւոր է, որ մենք իմանանք, որ բարևելու ծիսակարգ եւս կա, դա մի հաճելի իրականում, երբ որ ասում ես օրնեցեք Տեր Հայր, արդեն անկախ քեզնից ոնց որ բարձրաձայն փճուր աղոթքի նման եւ սպասում ես պատասխանի, արդեն ֆիզիկական մարդուց շատ հաճելի է։ Ներկայացնենք այդ ու արդեն քահանային ողջունելու ձևը օրհնեցեք Տեր Հայր, Տեր Հայր ասում Աստված օրհնի։ Կուսակրոնի վարդապետ, եպիսկոպոս, Աստված օգնական սրբազան հայր կամ Աստված օգնական հայսուր վարդապետների դեպքում նաև Աստված պահապան է ասում, իսկ վերապար հայրապետին Աստված օգնական վերապար Տեր կամ վերապար հայրապետ, նույնը Աստված պահապան լինում է պատասխանը։ Սա դիմելաձևն է, որ պատշաճ է։ Սա շատ կարևոր է, որ մենք պետք է իմանանք։ Եթե մեն մարդը չիմանալով գալիս են եկեղեցի, շատ ուրիշ չիմանալու հարց է, բայց սա ևս լսարան է, որպեսզի հասու լինի տեղ հասնել մեր խոսքը։ Այնպես որ վերջացնելով շնորհակալ եմ եւ ներողություն եմ խնդրում որոշակի կապի հետ կապված։ Շնորհակալ եմ ձեզ, որ ժամանակ տրամադրեցիք։ Մենք կարծում եմ կհանդիպենք պատարակների ժամանակ արդեն եւ ես մեծ սիրով կաշխատեմ ներկայգտնվել գոնե կեսին, որովհետեւ ես կիրակի օրերին եւս ցուղի միացնում եմ անում, բայց անպայման չեմ մոռանում եւ շնորհակալություն եմ հայտնում այն մարդկանց, ովքեր ինձ այդ ժամին չեն հետևում եւ գտնվում են մեր առաքելական եկեղեցիներից որևէ մեկում, որը իրենց է հուսադրում եւ օգնում։ Օրհնեցեք Տեր Հայր, Աստված օրհնի։ Մենք էլ կհանդիպենք։ Շնորհակալ եմ շատ եւ շնորհակալ եմ ձեզ, որ դուք մեզ հետեւում եք, մենք կհանդիպենք վաղը, կարծում եմ ես այս շաբաթ որոշակի բաներ արեցի, որոնք ձեզ պետք էին։